Նալչիկում կայացած թեքվանդոյի միջազգային մրցաշարին մասնակցում էր 800-ից ավել մարզիկ։ Մասնակիցների շարքերն առաջին անգամ համալրել էին նաև Արցախի հանրապետության ներկայացուցիչները։ Հայաստանի հավաքականի 22 մարզիկներին Արցախից միացել էր 8 մարզիկ, նրանցից 5-ը հանրապետական մարզադպրոցի սաներն են, 2-ը մեկ այլ մարզադպրոցին է, եւս 1 մարզիկ էլ մռակած ակումբի ներկայացուցիչն է։ Բոլոր այս մարզիկներից առավել հաջող ստացվեցին Իգոր Կարապետյանի եւ Տիգրան Տերսիկյանի ելույթները։ Հանրապետական մարզադպրոցիսան Իգոր Կարապետյանը հանդես եկավ 41 կիլոգրամ քաշային կարգի 10-ից 12 տարիքային խմբում։ Վստահ հաղթանակներ տարավ կատարած 4 մենամարտերում։ 5-րդ չեմպիոնական մենամարտում, սակայն, ուժերը չբավարարեց շարունակելու հաղթարշավը և զիջեց հակառակորդին, այս անգամ բավարարվելով արծաթե մեդալով։ Սա իմ 2-րդ միջազգային մրցաշարն էր, որին ես մասնակցեցի և դարձա արծաթե մեդալակի։ Իգոր Կարապետյանը այս մրցաշարում դարձավ Հայաստանը ներկայացնող միակ մարզիկը, ով կարողացավ դառնալ արծաթե մեդալակիր։ Առավել լավ կամ համահավասար արդյունք ցույց տալ չհաջողվեց մնացած և ոչ մի մասնակցի։ Մյուս անգամ կփորձեմ առաջ տեղ գրավել։ Ես կներդնեմ իմ բոլոր ուժերը։ Արցախի թեքվանդոյի թիմն այս մրցաշարում ունեցավ ևս 1 մեդալ։ Մռակած ակումբի մարզիչ Միքայել Առաքելյանի սան, 1.5 տարվա մարզիկ Տիգրան Տերզիկյանը 15-ից 17 տարիքային խմբում և 45 կիլոգրամ քաշայինների պայքարում դարձավ Էլբրուսի գավաթի բրոնզե մեդալակիր։ Առաջի անգամ եմ մասնակցում միջազգային մրցումների, այնտեղ շատ բան սովորեցինք մենք։ Կատարել եմ 2 մենամարտ, որից մեկը հաղթեցի 6-4 հաշվով, մյուսը չեմպիոնին պարտվեցի 16 հաշվով, ու սովեմ մյուս անգամ ավելի լավ տեղ կզբաղեցնեմ։ Մեր մասնակիցներն միջազգային առաջնությունների մասնակցության փորձի պակաս դեռ շատ ունեն, սա ընդամենը 3-րդ միջազգային մրցաշարն էր մասնակից 3 մարզիկների մարզական կարիերայում, իսկ մյուսներն առաջին անգամ էին մասնակցում։ Օլիմպիական այս մարզաձևում մարզիկների գրանցած արդյունքներից և ձեռք բերած փորձից ընդհանուր առմամբ գոհ է մարզիչ Արամ Կրչյանը։ Մեր համար ուժեղագույների հետ մենամարտերը դա փորձի մեծ բագաժ է, ձեռք բերում է մեր համար։ Մարզիչ Արամ Կրչյանը մեծ հույսեր է կապում այս մարզիկների և մարզաձևում Հայաստանի կրկնակի չեմպիոն Հայկ Խաչատրյանի հետ։ Խնդիրը դրված պայքարել օլիմպիական ուղեգրի համար։ Հույսով եմ, որ նա կլինի Հայաստանի չեմպիոն, իր տիտղոսը նորից կվերականգնի, և հույսով եմ, որ մյուս օլիմպիադային Աստծո հաջողությամբ մենք կունենանք երևի, եթե Ռիոն չստացվի։ Սերժո Արշակյան, Մելուժան Մարտիրոսյան, օր